Դիմահարդար Գո Հարավետիսյանն այս օրերին Հայաստանում է։ Դիմահարդարն Instagram-ի էջում հրապարակումներ արել իր ծննդավայրից Գեղարքունիքի մարզի Լիճք գյուղից։ Story բաժնում նա նաև տեսանյութ է տեղադրել իր տատիկի Շուրայի հետ, որում ասվում է. Փոքր ժամանակ հայրս ինձ ասում էր, որ գեր եմ, իսկ տատիկս ասում էր, տեսքդ չի որոշում դու ով ես և ով կդառնաս, դու գեր չես, դու յուրահատուկ ես։ Գոհարը նաև տեսանյութեր է տեղադրել հանրակացարանից, որտեղ նրա ծնողները բնակվել են այն բանից հետո, երբ Գոհարի հայրիկի խորթմայրը նրան վռնդել է իրենց տնից։ Գոհարը ցույց է տվել սենյակի վերանորոգումը, որն արել է իր հայրիկը։ Դիմահարդարն այցելել է նաև այն դպրոց, որտեղ սովորել են իր ծնողները՝ պապիկը Գասպարը, ում պատվին Գոհարն անվանակոչել է իր որդուն։ Եղել է այդ դպրոցի տնօրենը։ Գոհարը ցույց է տվել դպրոցի անմխիթար վիճակը և խոստացել անել ամեն ինչ, որպեսզի գյուղի համար նոր դպրոց կառուցվի։ Գոհարը նաև գրել է. «Հպարտանում եմ ծնողներովս, ովքեր ռիսկ են դիմել և առանց գումարի եկել են Ռուսաստան ու ամեն ինչ զրոյից են սկսել. Նրանք անդադար աշխատել են և այսօր օգնում են իրենց բոլոր բարեկամներին»։